Բարևձե սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի 24-րդ նիստն է, իլալ Թուրքիայի դատախազությունը պահանջել է կարճել հրանջինքին սպանած հանցագործին դեմ հարուցված գործը, մարդու իրավունքների խախտումն է, քաղաքանտարկյալն է, Արցախը հայերի էթնիկ զտում The Guardian հոդվածագիրել, Տիգրանակետը հնագիտական թանգարանը, Աքսել Բակունց նշված մեծ գրողին 125 համյակը, Զորաց Վանքեն Սուրբ Ստեփանոս եկեղեցին կողքի տարած Քնեն ռեմոնտան աննան աշխարհը միջև 20 տարեկան ջահիլներին առաջնությունը երկու փող չեմպիոն ունինք Հունիսի 12-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի 24-րդ նիստն է, իլ պետման խոսքով հանդես է եկալ Արևմտյան Հայաստանը ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյանը։ ՄԱԿ-ում մտավոր սեփականության գենետիկ ռեսուրսների ու ավանդական գիտելիքների հարցերին հետ կապված բնիկության ու Արևմտյան Հայաստանը պետականության մեր տարածքները օկուպացված ինելի էթվում նաև Արցախ Հանրապետությունը պայմանագրի կետերը մանրամասն վերլուծությամբ ներկայացրել է Արևմտյան Հայաստանը ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Օրակարգին երկրորդ մասը նվիրված այլել Էստերնվա հունիսի 23-ին տեղի ունենալի գերադարձությանը Վերնա, Սևրի դաշնագրի 8-րդ տարեդարձը վերևավերացվել է Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից։ Այն անցկացվելու է առցանց ձևաչափով։ Նիստի ավարտին քննարկվան նաև մի շարք այլ ընթացիկ հարցեր։ Թուրքիայի դատախազությունը պահանջել է կարճել Պոլիս հրապարակվող ագոստ 13-ին գլխավոր խմբագիր հրանջինքին սպանած հանցագործ Օգյուն Սամաստիի դեմ կառուցված հերթական քրգործը։ Նշինք վեր Սամաստը 16 տարի անազատության մեջ գտնվելանը ետը ժամանակից շուտ զատվալա, իբրև լավ պահվածքի հետի, ինչից հետո իրան դեմ թեզա մեղադրանք է ներկայացվել դատարան։ Այս դեպքում ինքը մեղադրվալ է զինված ահաբեկչական կազմակերպության անդամ չլինելով հանդերձ կազմակերպության անունից հանցագործություն իրականացնելի մեջ։ Բրիտանական The Guardian պարբերականը ծավալուն հոդվածը հրապարակա ՄԱԿ-ի կլիմայի փոփոխությունների մասին գագաթնա ժողովին ընդհարաջ Բաքու մարդու իրավունքների խախտումների քաղաքբանտարկյալներ պահելու Արցախա հայերի էթնիկ զտման մասին։ Բաքուն ավտորիտար պետություն աշտեղ սահմանափակված լրատվամիջոցների ու քաղաքացիական ազատությունն են գիրումա պարբերական ու ավելացնում վեր համարվում է աշխարի ամենակոռուպացված երկրների ամինը։ Պարբերականը հղում է անում Human Rights Watch-ին ըստ վերին վերջի մի տեռնվա ընթացքում բացահայտվել լրագրողների ու ակտիվ ների ձերբակալության կամ դատապարտման առնվազն 25 դեպք։ Իրանցից գրեթե սաղ շարունակում մնալ ծյուրմումը։ Բաքու մեղադրումը քաղաքբանտարկյալն է պահելի մեջ, նշված է հոդվածի մեջին։ Unilever ընկերության նախկին գործադիր տնօրեն Պոլ Պոլմանը վերմհեն քարոզարշավը իրականացնում կլիմայի ու մարդու իրավունքների հարցերով բարբերականին հայտնալավ էր նույնպես օզյումա գագաթնաժողովը օգտագործել որպես միջազգային հանրության հետի հնարավորություն, խոսելի բանտարկյալների նկատմամբ Բաքվա վերաբերմունքի մասին, ինչի առնչությամբ ինքը լուրջ մտահոգություն ունի։ Տիգրանակերտը հնագիտական թանգարանը գտնվում է Արցախ Հանրապետության Ասկերանի շրջանում։ Թանգարանը ներկայացվելիս ներկայացվել է հայոց արքա Տիգրան Բոմեծի կողմից Արցախ հիմնված Տիգրանակերտ քաղաքին ուսումնասիրման պատմություն ու պեղումներյան հայտնաբերված նյութերը։ 44-օրյա կռվին վախտը Տիգրանակերտը տարածել է Թշնամու հրետակոծության տարածք։ Արդյունքում լրիվորեն ոչնչացվել է Տիգրանակերտը հնագիտական հանգրվանը։ Արցախա իշխանությունների ու Տիգրանակերտը հետազոտական թիմի ջանքերով թանգարանային հավաքածուն տարհանվալուն ունեն մհենգ ապահով վայրում։ Իսկ պատերազմից առաջ թանգարանը տարածել Արցախամշակութային քաղաքականության հիմնական ուղղություններն մինը։ Արցախ պեղվող հուշարձանին կես թեզա պրակտիկա այլալ թանգարանը պեցանելու առաջին օրինակը Տիգրանակերտն է իրար։ Թանգարանը տարեկան ունենալիս այլալ մոտ 30,000 այցելու։ Պարբերաբար անցկացվելիս այլալ տարբեր մշակութային միջոցառումներ, ինտելեկտուալ խաղեր վերջին տարիներին ստեղ տոնվալա վարդավառի տոնը։ Տիգրանակերտը թանգարանը ցուցադրվելիս այլալ 2005 թվականից սկսած պեղումներից հայտնաբերված իրերի մի մասը ամենալավ օրինակն են։ Մծանուն գրող անվանի արձակագիր Աքսել Բակունցի ծննդյան 125 ամյակի արդի մի քանի գրողներ մշակույթի ոլորտի ներկայացուցիչներ ծաղիկներին խոնարհել գրողի հուշակոթողին կողքին։ Հուշակոթողը տեղադրված ալալ Երևան, ընդդեղ շտեղ 1927 թվականից մինչև 1936 թվականը ապրալ ու ստեղծագործալ Աքսել Բակունցը։ Բակունցին գործերը բեմադրվում են, նկարահանվում են, վերարձարծում են գրական տեքստը, բայց ընթերցումն ու խոսքը շատ կարևոր են մեր օրերում։ Բանաստեղծ թարգմանիչ Շանթ Մկրչյանը Աքսել Բակունցին համարում 20-րդ դարի հարուստ գրական ժառանգության թողած գրող, հզոր հեղինակ։ Բակունցին 125 ամյակը նշանավորվելու է մխելը ալմիջոցառումներով, տեղի են ունենալու Արլուփա հավելվածավ Ասլամազյանի Բակունցի ումոր դիմանկարի անիմացիա ու Սյունյաց երկիր թերթի Աքսել Բակունցին նվիրված հատուկ համարի շնորհանդեսը։
Вайос Зорин Зорас Ванкин Субстепанус Екерецу Гавти Парис Пипатери Укохки Кацаранери Ремонти Горцер Насксвал. Зорас Екерецин Гатума Вайос Зори Марзум Ереги Шенума. Из Керегиса Иляля Сюнез Ашхари Межнадария Нашанавор Бенагавайрера Мина. Тасине Родари Арачин Таснамякнец Минчев. Тасниоте Родари Кесери Иляля Вайос Зори Хакакан Кентрону. Миажамана Калевор Дере Хахацал Сюнез Ашхари Хакакан Социал Тантесакан Мушаку Тенкянкума. Зорас Екерецин Межнадария Хайчар Тарапетутян Юрина Кушар Занеля Мина, Шинуцуну Оне Юрахатук Чартарапетакан Хоримбацк, Веребанорош Чихайкакан Авандакан Екерецнени, Каруца Аразнахатукан Рана Верхоран Совураганиц Печуря Каруцвац, Пачара Ена Веран Царала Патеряз Мектох Зоркин Хети, Ворбези Мартикне Мекнелюц Арач Екерецус Орнучун Станаин. Ашхара Минчев Ксантарекан Джахильнерин Арашнуцнум Эльку Пох Чемпион Онинг Тасниот Тамья Шахматист Эмин Оханьян Тасмин Ханараворит Вастакала Утукес Мявору Казахстан Неркасло Марзгинехет Кесарал Арачин Зекрот Хоризона Канен Микани Тагерела Гравал У Шахматист Татаран Автарала Арта Темеделакир Кананонт Шахмати Хавакакани Анта Мария Макарчанель Аранс Партвели Ханаравор Тасмик Мявориц Вастакала Инукес Мявору Новачала Арта Темедал Нашин Ксанамия Мария Макарчанель Кананонт Миджазгайм Варпета Эльку 2022 թվականի Արևելյան Հայաստանի կնանոց առաջնության չեմպիոն ու շախմատ աղջիկների միջև 18 տարեկանների աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ էսքան ենք նախատեսած, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։